Խոփանի մասին ճակճան ինձ եմ արդեն համարա մյադանք երկրորդ տարին մարդիկ վաբշե մոռացել են գույները փարին։ Շտարաս փարյա գիտես տաժանդանիքի մեջ դոր ճակճան կուզես իշ կուզես հերը նա մի զարցելով է նա տարակելով է նա էլ պատտալով է։ Հիմիկ վականին մարդու սա գիտես հաշտե դոր չպացվի խոփանին գործը մարդուն չի թողնե ծուցը մի եղկեն ինչ է խոյդ մարդուս նա հիմի ու կարագը չի ենանգի մուսեմուտ վիրուս ալլեի հավը Երկու բառը online են ասեմ ճակես։ Ուրեմն հայմից հաղ online են։ Online-ով նա շանվինգը։ Տեղա փերել է բիլամ online-ով է դարձել ճակ ջան, հա։ Եման լավ է աշխարհը զարգացյալ հայմ եսենք դե ամեն ինչը գա ամեն սարկավորան աբարադորյան հայմ եսենք դե օրինակ չի չարչարվի էլ մեխոն տեղան փերեք եխոն այ գիտություն այ լավ գործ էլ պետք էլ չի իրարծոց այդի Ցուլիկին մերֆետներ այդ ման զարկացուց 21 թիվը մեռնի մանանի ցուլիկ ջան։ Իմ ամ եղկես կուտա գիտես ասենք դե տարակը ծո օպելով ծո ինչ օպելը մաշինա չի գերթան նիես կմեդին քանած ջայլներն ամ եղավորեն նիես կմեդին հլա աղջիկանը չտեսած հոպար նիգադ հացակ ջան ծեր տանը վայֆային կոտը ինձի կուտակ Tatara interneti masin gmet azi. Zol aghchigane tesis aghchigjan churem pilem yege mashe pichi min sharjmane. Inch sem yede arten aghchigan ksin kareli aghchigu tagan yes mednin zertsin. Ba che kamen che nani aghchige bats mangesat genor idi gorza statsvi. Nies kemednin tagan gese gidis yes inch lov chakhmat khagar gidim. Չայ քեզի գործ աղջիկն ասի ես հա թազա iPhone ունիմ iPhone 7 է բաբաս խոսքը դավի որ նշանվելու սորը ջեզից է iPhone 11 դիգեն այդ ման բանի մասին գզերցի ռոմսիլ բարը ուրեմն ասենք թե հայմի մեգա մեգել է ջեր տունը քուր ունես տունը շանված ես քուրը ճայլ է տեղին հետ զերցան բան մանիշ դա տղան հասավ աղջիկանը հա հիմի ինչ է իշ կսես կսե չտա ցերգեթելու բանով կամ առանց ցերգեթելու կսե հարս ու մարս գիդին տղան քիչեմ հույս առավ ու քնացին տուն հələ տուն չհասած ռոմսիլ նիմացի դե հիմի այդոր մասին դիսեմ ցերգեցին ցերգեցին երիգնու կանիգա ասենք դե վալոդ նու փեփիգ իրար հետ Քանացին գոհած ամա Մարուս ջան դու գիտես որ մենք քու գլավը դկուզենք քիզալը աղջիկանը դաբական չէ խորթագես աման իդիք սաղորը մանչուսի հետ խոփան եղի սաղորը դու սանգազություններ է սաղ խոփանին փարամ գազինոյով տարվել է բալա ջան ամա Մարիգես իդուր չդաս աղջիկը իմ մանչես լավ է արի մանչուս դու